գիտեք ինչի ամբողջ աշխարհում Հայաստանում եւս միշտ խոսում ամ միշտ շարվում ամ միավ ձիա սեռավարակի մասին իհարկե հաշվի առնելով տվյալ խնդրի ակտուալությունը ես ինքս դեմ չեմ բայց մի փոքրիկ նախանձով եմ վերաբերվում են հանգամանքին որ մնացած սեռավարակները կամ սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունները մի փոքր աչքաթող են արվել եւ մեղվել են այդ իմպլանտ պետք է բնականաբար հաշվի առնել կանխարգելիչ միջոցառումները եւ ուշադրություն դարձնել թե որն է պատճառը որ գնալով ահագնանում եմ պատճառներից առաջինը դա մարդու սեռական մտածելակերպն է որը ոչ թե գնալով ավելի անմխիթար վիճակում է հայտնվում այլ պարզապես չի հղկվում մեկ այլ խնդիր էլ կա դիմելիության հարց այսինքն եթե կա խնդիր այդ խնդրի կապակցությամբ երբ են դիմում, ում են դիմում եւ դիմելու դեպքում արդյոք ստանում են կոմպետենտ վերաբերմունք բժիշկ մասնագետների կողմից։ Բարի երևույթ թվացող, որ մի փոքր հայ ազգը ավելի ավանդապահ է, ավանդական դաստիարակություն ունի, հավատացնում եմ ձեզ, որ դա իհարկե այդքան էլ այդպես չէ։ Սեռական հասունացման տարիքն է իջել բավականին եւ իհարկե դրա հետ կապված առաջին սեռական կյանքով ապրելու փորձն է տարիքն է իջել եւ ուստի այդ հիվանդությունները ինչպիսի կործանարար ազդեցություն կունենան դեռ չձևավորված օրգանիզմի վրա շատ ավելի մեծ է քան արդեն ձևավորված երկար ժամանակ սեռական կյանքով չեն ապրում իրենց մոտ հնարավոր է առաջանան որոշ սեռական խանգարումներ տղամարդկանց մոտ կարող են առաջանալ կանգային բնույթի բորբոքումներ, շականակագեղձի բորբոքում, ընդհանրապես սեռական օրգանների կողմից իհարկե, մենք դա շատ հաճախ ասում ենք կանգային պրոստատիտներ, որոնք իրենց տեսակով կարող են նաև իհարկե բացասական ազդեցություն ունենալ տղամարդու վերարտադրողական ֆունկցիայի վրա, որովհետև այդ վիճակը ժամանակի ընթացքում բացասաբար է անդրադառնում տղամարդու վերարտադրողական ֆունկցիայի մասնավորապես սերմնահեղուկի որակական ու քանակական ցուցանիշների վրա կանանց կողմից սեռական այսպես դաթարը կամ բացակայությունը սեռական կյանքի կարող է բերել ժամանակի ընթացքում նյարդային լարվածության հոգեբանական դիսկոմֆորտի որոնք մենք շատ հաճախ ասում ենք այսպես ոչ այդքան ընդունված տերմինով սեքսուալ նևրոզ։ Շահարկվում է մի տերմին, որը մի փոքր այլ է, քան մամնավաճառությունը, պրոմիսկուիտետի խումբ։ Դա անկանոն սեռական կյանք վարող անձինք են, որոնք չեն համարում սեռական ծառայություններ մատուցողներ եւ ուստի չեն վճարվում դիմաց, հա։ Դա անձինք են, որոնք ունեն պարզապես անկանոն սեռական կյանք, մեկից ավելի զուգընկերներ, հաճախ փոփոխվող զուգընկերներ, խմբակային սեքսի սիրահարներ անպատրության հարցում տղամարդու գործոնը հսկայական է եւ ցավոք սրտի տղամարդու անպատրությունը եւս գնալով շատանում է այո նույնիսկ այսպիսի եզրակացության են եկել մեր բժիշկները որ եթե 10 տարի առաջ տղամարդու վերարտադրողական ունակությունը գնահատվում էր ինչ որ մի թվով, որը մենք ասում ենք 60 միլիոն, դա սերմնահեղուկի կոնցենտրացիան է, ապա 10 տարվա ընթացքում հիմա մենք ստիպված նորման համարում ենք 20 միլիոն։ Պատճառները շատ են, առաջինը էկոլոգիական պայմաններն են, սխալ սնունդը, օդի աղտոտվածությունը, սեռավարակները, անկանոն սեռական կենսակերպը, սխալ հագնվելը, այո, մեր երիտասարդները վերջերս միտում կա տարին 12 ամիս կիպ ներքնազգեստի ու կիպ անդրավարտիկներից չեն հրաժարվում հիմա շատ են մեծացել այն սեռավարակների թիվը որոնք որ ընդանում են տորպիտ կամ թարամ ընթացքով այսինքն կլինիկական ախտանիշները այնքան թույլ են արտահայտված որ տվյալ պացիենտը պարզապես չի գիտակցում որ ունի խնդիր եւ բնականաբար չի էլ փորձում դիմել բժշկի Նրանք հանդիսանում են այն ռեզերվուարը ինֆեկցիոն հիվանդությունների համար, որտեղ պահպանվում են հարուցիչները, ուստի եւ շարունակելով վարել ռիսկային վարքագից նպաստում են տվյալ հարուցիչների տվյալ հիվանդությունների տարածմանը։